եթե ամեն օր աշխատում ես սենց տոննաներով ինֆորմացիայի հետ, PDF-ներ, նոթեր, վիդեոներ, սովորական GPT-ն քեզ չի օգնի։ Իսկ այս AI գործիքը կարող է ժամեր խնայել։ Notebook LM, սա Google-ի ամենաթերագնահատված գործիքն է։ Սա պարզապես chatbot չի, սա քո անձնական AI գրադարանավարն է։ 100 էջանոց PDF է, որը պետք է երեկ կարդացած լինեիր, տալիս ես, քո փոխարեն կարդում ու ամփոփում է ամեն ինչ վայրկյանների ընթացքում։ Ու մենակ PDF-ը չի։ Այդ կլինի Google Doc-էր, պրեզենտացիաներ, YouTube-ի լինքեր, աուդիո ֆայլեր, առանձին սայթեր կամ նկարներ։ Միանգամից 50 աղբյուր կարող ես լցնել մեջը ու հետը չաթ անես։ Ինչ հարցնես, կպատասխանի։ Ու ամենակարևորը, ի տարբերություն ChatGPT-ի, սա պատասխանում է միայն քո տված նյութերի հիման վրա։ Ոչ մի հորինված փաստ, ոչ մի ջուր։ Նա նույնիսկ ցույց է տալիս կոնկրետ էջը։ Էսա, ստեղից եմ վերցրել։ Մի այլ ընտիր use case։ Ասենք փաստաթղթի երկու տարբերակ ունես, upload ես անում, հատ-հատ ասում է, որտեղ ինչն է տարբեր։ Կամ խառը ունես TND տարբեր ֆորմատի, լցնում ես աղյուսակի մեջ, հավաքում, տալիս է։ Իսկ սովորելու համար սա ուղղակի սուպեր գործիք է։ Էս սաղ ինֆոն խառը լցնում ես մեջը, ինքը կուզես պոդքասթ կսարքի, որ ոտդ ոտիդ գցես լսես, կուզես ֆլեշ քարտեր կսարքի, որ պարապես, վերջում էլ քույզ սարքի, որ անցնես ստուգես։ Տո եթե պետք է, մի հատ էլ ինֆոգրաֆիկ կամ mind map կսարքի, որ վիզուալ էլ տեսնես։ Բաժանորդագրվիր, որ սենց գործիքները բաց չթողնես։